Պարոն Հովհաննիսյան, Հայաստանն ու Ադրբեջանը հայտարարեցին համաձայնագրի համաձայնեցման մասին, բայց այս պահին Բաքուն շարունակում է նախապայմանների այսպես լեզվով խոսել, Հայաստանն այս պահին ինչպես է պատկերացնում process-ի շարունակականությունը։ Փակուղի չի արդյոք Բաքվի այս պահանջները եւ Հայաստանի այս արձագանքը փակուղային չի իրավիճակը եւ եթե ոչ, ապա ինչպես է շարունակվելու process-ը։ Դեք ցավոք անցյալից էլ պետք է ասեմ, միշտ որ ունեցել ենք մի քայլ առաջ միշտ այն կողմից եղել է բարդություններ, պրովոկացիաներ, երբեմն դիտվում էր երկու քայլ հետ եւ այլն։ Այսինքն նոր գործելա ոչ չէ սա։ Մյուս կողմից նայենք արձագանքներին։ Այժմ արդեն 58 երկիր ողջունեցին այդ գործընթացը, շատերը նշեցին Հայաստանի կարևոր դերը այս հարցում եւ 10 միջազգային կազմակերպություններ։ Մենք նաեւ հայտարարեցինք, որ պատրաստ ենք այժմ քննարկել ստորագրման շուրջ կապված բոլոր գործընթացները։ Այդ հայտարարությանը դեռևս չկար արձագանք, սակայն հայտարարությունները նոր են արվել, գիտեք, որ անմիջապես բարդ էր պատկերացնել ակտիվ գործողություններ, շարունակում ենք հայության օրակարգը, շարունակում ենք աշխատել մեր գործընկերների հետ միջազգային ասպարեզում այդ ուղղությամբ։ Պարոն Հովհաննիսյան, այս վերջի շրջանում տպավորություն է ամեն դեպքում, որ Ադրբեջանը ավելի այսպես ագրեսիվ կեցվածքով է հանդես գալիս, եթե հաշվի առնենք հրադադարի խախտման մասին, այսպես հայտարարությունները եւ ասում են, որ սա ինչով է պայմանավորված։ Այսինքն իրենք փոխում են իրենց այն ուղղությունը խաղաղության գնալու, թե ինչով կպայմանավորվեն։ Որպես ճնշման հաստատելու նույն բանը չունեն։ Գիտեք, նույնպես նոր գործելա ոչ չէ։ Գիտեք, միշտ թե անցած տարի, նախանցած տարի եւ այլն բազմաթիվ էին նման հայտարարություններ, որ Հայաստանը խախտում է զինադադարը, ինչ որ գործողություններ է կատարում։ Հիմա իհարկե ունենք շատ կարևոր գործիք, դա դիտորդներն են, որոնք արձագանքեցին, տեսակ, թե այս դեպքում, թե նախկինում, եւ միջազգային հանրությունը լավ գիտակցում է, որ նման կեղծ հայտարարությունները չեն նպաստում որևէ դերական գործընթացի։ Պարոն Հովհաննիսյան, ներողություն, իսկ դիտորդները ինչ կլինեն, եթե սահմանից հետ քաշվեն, ունի արդեն Հայաստանը սցենար։ Գիտեք, դեռ սցենարը ինձ թվում է քննարկելու կարիք չկա, պայմանագիրը նոր նշեցիք, որ այդքան էլ արագ չի շարժվում։ Այսինքն պայմանագրի ստորագրելուց, ռատիֆիկացնելուց այս մանդատը 2 տարով է։ Իհարկե, հետագայում խաղությանը, եթե ունենանք այդ առաջընթացը, ստորագրենք, ռատիֆիկացնենք եւ իսկապես կայուն խաղաղության նշաններ լինեն, իհարկե մենք կարող ենք քննարկել նոր մանդատ Եվրոմիության դիտորդների համար, պարտադիր չէ միայն սահմանափակվել սահմանագծով։ Այնտեղ մանդատում կա նաեւ այդ վստահության միջոցառումների ստեղծումը, այնտեղ անելիքներ եւ Երևանի եւ Բաքվի եւ նաեւ տարբեր շրջաններում կայունության նպաստմանը։ Կարծում եմ անգամ ապագայում դրական սցենարի դեպքում կկարողանան գտնել ճիշտ մոդել, որպեսզի եվրոպացի դիտորդների հետ շարունակենք։ Պարոն Հովհաննիսյան, բայց վստահ է Երևանը, որ Բաքուն չի պահանջելու նրանց առհասարակ հանել Հայաստանից, որովհետև այստեղ քննարկումներ կան այս համաձայնության այս կետի վերաբերյալ, որ հստակ չէ ամեն դեպքում այդ սահմանային հատվածում չտեղակայելու մասին դրույթը եւ այս մասով ինչպես է Երևանը պատկերացնում, կա նման վստահություն, որ չի լինելու այդպիսի պահանջ Բաքվից։ Գիտեք, այժմ ոչ մի բանի մեջ երևի ասես լիարժեք վստահություն չեն կարող ունենանք, բայց եթե մենք խոսում ենք երրորդ կողմի ուժերի մասին, արդյոք եվրոպական դիտորդները հանդիսանում են ուժ։ Սա դիտորդական առաքելություն է։ Այսինքն տրամադրությունը հուշում է, որ չպետք է լինեն նման պահանջներ, բայց իհարկե վստահ լինելու մասին շատ բարդ է ասել։ Բայց եթե ԵՄ դիտորդները ուժ չեն, երրորդ երկրի ուժը, այո, դա սովորաբար խոսքը գնում է ռազմական ներկայության մասին։ Հիմա ինչքանով համարվում է, սա էլ քննարկման թեմա է։ Դեպքում ինչու ենք մենք համաձայնել այդպիսի ձևակերպման ֆոնին քննարկել դիտորդների հարցը, եթե ուժն ու ԵՄ դիտորդները իրար հետ համատեղ։ Իսկ այժմ մենք դա չենք քննարկում։ Դա քննարկում
քննարկումը գնում է այսպես որպես ավելի շատ հասարակական մակարդակում, բայց մեր արտգործնախարարը ուղիղ ասում է, որ դիտորդները դուրս կգան, խաղաղության հաստատման դեպքում։ Այո, բայց ուժ է ձևակերպումը եւ դրա տակ մենք ներառում ենք դիտորդներին։ Սա արդեն խնդիր չէ։ Սա խնդիր չէ, եւ իսկապես ինչպես արտգործնախարարը ասեց, խաղաղության հաստատման դեպքում բնական է ոչ ուժի, ոչ դիտորդական առաքելության ներկայություն կարող է եւ կարիք չլինի։ Սա չի հակասում այդ զարգացմանը։ Պարոն Հովհաննիսյան, ներողություն։ Հնարավորին եթերում վարչապետը խոսում էր միակողմանի ստորագրության հնարավորության մասին։ Կա այդպիսի իրավական ձևաչափ, հնարավոր է այդպիսի իրավական լուծում, որ միակողմանի Հայաստանի։ Բայց վարչապետը շատ բարձ հայտարարեց վերջի հարցազրույցում, որ նա ասում էր իր պատրաստակամության մասին։ Իհարկե միակողմանի ստորագրման մասին խոսք չէր գնում եւ նա կարծես լարժեք։ Ներողպես շողիկ, պարոն Հովհաննիսյանը, երբ որ այդ պահանջը կամ կետը, հա, նախագծի մեջ ներառված երկու կողմերին է առնչվում երրորդ ուժերին հետ քաշելու, հայկական կողմը մատնանշել է Ադրբեջանը ում է հետ քաշելու սահմանից որպես երրորդ ուժի ներկայացուցիչ։ Խոսքը չի գնում միայն հետ քաշման, խոսքը գնում է նաեւ ապագայում հնարավոր ուժերի մասին։ Այդ առումով իհարկե տարբեր սցենարներ հնարավոր է։ Խոսքը գնում է երկուստեք բացառել երրորդ կողմի ուժերի ներկայությունը սահմանի վրա։ Միայն դա է կետը։ Պարոն Հովհաննիսյան, իսկ դա կլուծի այն խնդիրը, որ օրինակ մենք գիտենք 44-օրյա պատերազմին ադրբեջանական կողմից ինչ ուժեր են ներգրաված եղել ռազմական գործողություններին։ ԵՄ դիտորդները լրիվ օրինական ընթացակարգերով Հայաստանում գտնվող առաքելություն է։ Մինչդեռ կա նաև հակառակ պատկերը, երբ ունեցել են 44-օրյայի ժամանակ։ Հայաստանն այս համաձայնեցված դրույթով, եթե պայմանագիրը ստորագրվի, ո՞նց է վերահսկելու կամ ո՞նց է պատկերացնելու այդ տեսակի ներգրավվածության խնդրի լուծումը օրինակ։ Պայմանագրում նախատեսված են երկու մեխանիզմներ վիճարկելի հարցերի քննարկելու համար։ Իհարկե պայմանագրում նախատեսված է դիվանագիտական հարաբերությունների հաստատում, ինչը նշանակում է նաև համապատասխան ներկայացություն, այսինքն դրան հնարավորություններ կլինեն անդրադառնալու եւ շատ ճիշտ է, դա կարող է նաև նպաստել խուսափելու նման իրավիճակների։ Ինչ կետով է լուծվում պայմանագիր, Փաշինյանն ասում է խաղաղության համաձայնագիր։ Ի վերջո այդ փաստաթուղթը պայմանագիր է, թե համաձայնագիր։ Ո՞րն է տարբերությունը դուք որպես Դա մի քիչ իրավական հարց է, դա չեմ կարող ասել, ինձ համար հոմանիշներ են որպես օգտագործում, իհարկե համաձայնագիր թերևս իրավական առումով։ Իրավական առումով Դիմադիր պատգամավոր Լևոն Քոչարյանն ասում է պայմանագիրը պարտադիր կիրառման ուժ ունի, իսկ համաձայնագիրը ոչ այլ։ Չէ, ես տանոթ չեմ այդպեսի ճիշտ ասած բացատրաբանը։ Որն է ճիշտ, մենք որ օրինակ օգտագործենք։ Կարծում եմ համաձայնագիրներ պայմանագիրը ավելի լայն գործածվելիք, համաձայնագիրը ավելի իրավական տերմին է։ Համաձայնագիր է կիրառում, դուք օրինակ պայմանագիր։ Ես նաև համաձայնագիրներ եմ կիրառել, ուղղակի այսօր պայմանագիր օգտագործեցի։ Փաշինյանը չի հերքել, որ հնարավոր է, այսինքն ասել է, որ հնարավոր է, որ պայմանագիրը կնքվի եւ հետո կրկին Ադրբեջանը հարձակվի, այսինքն սա անվտանգային ամբողջական երաշխիք չէ։ Այս դեպքում, եթե մենք երրորդ ուժերին հանում ենք, սահմանապահներ են կանգնում, ինչպես Ադրբեջանն է պահանջում, ապա մոնտաժում է որոշակի ենթակառուցվածքներ սահմանին, այս դեպքում անպաշտպան չի հայտնվում Հայաստանը, եթե հարձակում լինի Ադրբեջանը։ Գիտեք, կրկին իհարկե լիարժեք երաշխավորություն ստանալ հնարավոր չէ, բայց մենք պետք է անենք այն հնարավորը, որպեսզի նվազեցնենք այդ ռիսկերը։ Իհարկե, համաձայնագրի կնքումը եւս քայլ է, որպեսզի ապահովել նման իրավիճակ։ Պաշտպան վիճակում չի հայտնվում այս դեպքում։ Եթե հարձակում լինի։ Իսկ չէ, իհարկե դե համաձայնագրի դեպքում այդ ռիսկը նվազում է առավել, քանի որ ունենք նաև միջազգային հանրության ուշադրությունը, կրկին նշեմ, այս արձագանքը, որ ավարտել ենք բանակցությունները տեքստի շուրջ, տեսեք ինչ առաջացրեց հայտարարություններ ամենատարբեր երկրներից։ Այսինքն այստեղ պետք է նայենք ինչքանով մենք կարող ենք նվազեցնել նման ռիսկերը, այն ինչ որ շքարարությունը փորձում է անել։ Այսպես երաշխիքներ տրվելու են արդյոք, որովհետև հայտարարությունների մենք արդեն ծանոթ ենք վերջին 5 տարում, որոնք գրեթե արդյունք չեն տալիս։ Դե դուք գիտեք, որ հիմնական կարևորագույն երաշխավորողը դա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն է, եւ տեսանք, որ այս հայտարարությանը, որ տեքստի շուրջ բանակցությունները ավարտվել են, ողջունեցին անվտանգության խորհրդի բոլոր 5 մշտական անդամները՝ ԱՄՆ-ն, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան,
Չինաստանը եւ Ռուսաստանը։ Գործունեություն իսկ որպես միջնորդ իրենք կարող են ներգրավացնել կամ ցանկություն կա իրենց կողմից։ Այս պահին չեմ կարող պատասխանել այդ հարցին, բայց միջազգային ինստիտուտները այնտեղ են, թե ՀՀԿ-ն, թե ՄԱԿ-ը, ինչպես նշեցի, թե այլ ձևաչափերը։ Ռուսաստանից նաև Կատարման դեպքում ինչ դուք ասացիք, որ մեխանիզմ կա, որով կլուծվի պայմանագրի կետերի խախտման հարցը, ինչ ձև է համաձայնեցված այդ կետը, ինչ է ենթադրում։ Ես չեմ կարող մանրամասները բերեմ եւ դա ընդունված կետ է տարբեր համաձայնագրերում եւ որ երկու կողմերը քննարկում են այդ խնդիրները եւ խնդիրների չլուծման դեպքում կալ այլ միջազգային դա դուր նշեցի միջազգային կազմակերպություններն են, դատական ացիաներն են եւ այլն, այսինքն դրա գործիքակազմը միշտ էլ մնում է յուրաքանչյուր կողմի օգտագործման նայության տակ։ Ռուսաստանից առաջարկ եղավ, որ իրենք կարող են ներգրավվածություն ունենալ, ԱԳՆ-ից կարող է ներկայացուցիչ գալ, ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահը կարող է գալ խաղաղության պայմանագրում, այսպես ներգրավվածություն ունենալու որպես միջնորդ քննարկել եք այս տարբերակը։ Միշտ էլ այդ նայությունը կար, Ռուսաստանը ներգրավված էր նաև նախկինում, վերջերս ունեցել ենք խորհրդակցություններ ռուսական կողմի հետ, մենք բոլոր գործընկերների հետ, որոնք կարող են նպաստել այս գործընթացին, իհարկե արձագանքում ենք եւ քննարկում ենք։ 4 տարի անց պարզապես նոր տեղի ունեցավ այդ լայնամասշտաբ խորհրդակցությունները Ռուսաստանի հետ։ Չէ, ավելի քիչ, 4 չէր, մոտ մի տարի ու կես ինչ չենք ունեցել խորհրդակցությունները այս եւ ինչով է պայմանավորված, որ խորացված այդ խորհրդակցությունները տեղի են ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի, Ռուսաստանի միջեւ։ Արտգործնախարարների հանդիպումից հետո պայմանություն ձեռք բերվեց շարունակել խորհրդակցությունները եւ դա տեղի ունեցավ, իսկ այս հարցին դեռևս պատասխան չունեմ, ուղղակի կարող եմ ասել, որ մենք բոլոր գործընկերների հետ քննարկում ենք։ Բայց փոփոխություն կա, պարոն Հովհաննիսյան, եթե առաջօրինակ Երևանը հակված չէր, հա, այդպես խորացված համագործակցել այն կառույցների հետ, որտեղ Ռուսաստանն է, Նիկոլ Փաշինյանը չէր գնում մայիսին միջոցառումներին, հիմա այս տարի կարծեք բան է փոխվել եւ խորհրդակցություններ եք անցկացնում եւ ըստ Կրեմլի վարչապետը մասնակցելու է մայիսինյան այդ միջոցառմանը։ Չէ, այստեղ խոսքը Ռուսաստանի մասին չէ, այլ երկրի մասն էր գնում, չմասնակցությունը պայմանավորված էր լրիվ այլ դեպքի հետ կապված։ Չէ, ես ԵԱՏՄ-ն նկատի չունեմ, օրինակ հենց անցած տարի այդ մայիսինի միջոցառմանը չմասնակցեց Նիկոլ Փաշինյանը։ Որ միջոցառմանը, չէ, բայց մայիսինը դե գիտեք, դա նայած իրավիճակի տարբեր քաղաքական իրավիճակով պայմանավորված։ Չէ, սա պայմանավորված է թե մասնակցության հետ կապված ձևաչափերով, թե զբաղվածությամբ, համեմատես Եվրասիական տեսության միության միջոցառումներին, մենք մասնակցել ենք, շարունակել ենք մասնակցել։ Պնդել որ չեք գնալու Մինսկ, ճիշտ եմ հասկանում։ Դե վարչապետը արեց իր հայտարարությունը, դուք լսել եք, ավելացնելու բան չունեմ դրան։ Կներեք, այլևս ընթերցման ընդունվեց այս հարցը Եվրամիության պետք է ընդունվի, այսինքն դեր մտածում եք դեր խորհրդարանում կարող է նիստում կարող է չընդունվել։ Կարծում եմ կընդունվի։ Եվ հետո ինչ է լինելու, եթե խորհրդարանը օրենքը կմտնի ուժի մեջ։ Եվ ինչ քայլեր են լինելու։ Եվ ինչպես դա նշած է օրենքում, գործընթացը կարելի է համարել սկսած։ Եվ ինչ է տեղի ունենալու պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև խաղաղության պայմանագրի ստորագրման համար Հայաստանը մինչև դրա ստորագրումը սկսի Մինսկի խմբի լուծարման գործընթաց։ Այդ հարցին թե արտգործնախարարը, թե վարչապետը անդրադարձել են, ավելացնելու բան չունեմ։ Իհարկե մենք պատրաստ ենք քննարկելու յուրաքանչյուր առաջարկ, բայց իհարկե դա նաև կախված է խաղաղության այս գործընթացից։